Զինված ուժերի բոլոր ստորաբաժանումների իրավապահ համակարգի ու պահեստազորի ներգրավմամբ սեպտեմբերի 24-ին հայկական երկու հանրապետություններում կանցկացվի աննախադեպ ռազմավարական զորավարժություն։ Առաջին անգամ երկրում կհաստատվի պայմանական ռազմական դրություն։ Զորավարժությունը ունի լրիվ, այսպես ասած, հիպոթետիկ պայմանական իրադրություն, որի շրջանակում իրականացվելու են և հրամանատար շտաբային, և որոշ տեղերում ակտիվացվելու են մեր զինված ուժերը, բայց զինված ուժերի ակտիվացումը լինելու այն նպատակով, որպեսզի փորձարկվի համալրումը։ Ինչպես դիմագրավել հակառակորդի ագրեսիային, մարտական կրակի կիրառմամբ կփորձեն առաջադրանքները կատարել բարձր մակարդակով։ Որոշ զորամասերում զորավարժությունը կկրի հրամանաշտաբային բնույթ։ Տարվա ընթացքում, ինչ որ մենք կատարել ենք, հիմա բոլոր ընդհանուր համատեքստով փորձում ենք իրականացնել, և միևնույն ժամանակ այդ ժամանակ համակրում են նաև Արցախի հանրապետության պաշտպանության բանակի զորավարությունները, որի ընթացքում մենք որոշակի փոխգործակցության հարցեր գործնականորեն փորձենք, ինչպես է ստացվում մեզ մոտ։ Կիրառվելու են անձնակազմի ղեկավարման ու մարտի վարման նոր մոտեցումներ, փորձարկվելու են զորահավաքային համալրման մեխանիզմ ու տեխնոլոգիաները։ Մեծ քանակի պայստազորայիններ են կանչվելու և բարեփոխումներ կրած այդ մեխանիզմը, այսինքն տեղական ղեկավարման մարմինների հետ աշխատող ուրեմն զինկոմիսարիատների աշխատանքը և պաշտպանության նախարարության այլ կառույցների, զինված ուժերի այլ կառույցների ուրեմն աշխատանքը միասնական համակարգի մեջ փորձարկվելու է։ Հովանիսյանը վստահեցնում է, կփորձեն նաև հասկանալ, թե ինչպես կաշխատի մամուլը պատերազմական վիճակում։ Ունենալու ենք նույն այսպես կառավարման օրգանների ինքից լրատվական ուրեմն դաշտի մասնագիտացված խմբերի աշխատանք, և կարողանալու ենք ճիշտ ձևով ուրեմն ներկայացնել իրական աշխատանքը։ Նախապատրաստական աշխատանքներ իրականացնելիս գնդապետ Արմեն Ավթանդիլյանն ու մյուսները պարզել են իրենց ուժեղ և թույլ կողմերը, հիմնական շեշտը դնելով պահեստազորայինների ներգրավման վրա։ Բոլոր համայնքներում Հայաստանի Հանրապետության բացազատվելու են ծանուցման տեղամասեր, զինվորական կոմիսարիատները համագործակցելով պետական և տեղական ինքնակառավարման մարմինների հետ ճշտվել են բոլոր անձնակազմի ցուցակները։ Ջոկի հրամանատարը, հրաձիգը, հրետանավորը, տանկիստը, սակրավորն ու կապավորը ներկայանալու են զինապարտների նախնական ընդունման կետ։ Ստուգվելու են նրանց զինվորական գրքույկները, մասնագիտությունը, որից հետո քաղաքացիներին կտեղեկացնեն, քանի օրով են ներգրաված լինելու զորավարժությանը։ Արմեն Ավթանդիլյան հիշեցնում է, բանակն օրորի զարգանում է, և նոր սպառազինության պայմաններում պահեստազորայինները նորից պետք է վերիշեն իրենց ծառայությունը, որպեսզի հետագայում կարողանան մարտի դաշտում իրենց առջև դրված խնդիրը լիարժեք կատարել։ Կոչ եմ անում նաև մեր բոլոր պահեստազորայինների, մեր զինվորները սպասում են իրենց, որպեսզի բոլորը գան ներկայան, ամենամեծ բարոյական վիճակը կլինի այն, որ զինվորը համոզի, որ թիգունքը կանգնած է 100%-ով։ Հովհաննես Վարդանյան, Տիգրան Բաբայան, Կիրակնորյա լուրերի համար։